Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Զուրը միշտ կրատատակը Քանդվում է հատակը Ատոնի սոսինձ է Պապուշ տվել ինձ է Գնում է պահարանը Պատում է զուգարանը Սկսվում է գժանոց Կրվում է ջուրը Չի մակրվում մուրը Փոքվում է առաստաղը Միշտ ապում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել ես Մեր ոսկե դպրոց Արեչ, սես չի դարում Չկան, ոսկիները չկան Արես դարա լրիվ ամուսնացող աղջկա հեր Այդքան պահի, պայ-պայի, գիշերները իրա մասին մտածի Վերջում իմ ձերով բերի տվի ուրիշին Վայ կարկուտ, վայ կարկուտ Ռոբ, դե դու իմ պայ ոսկիները Ինչ ոսկիներ Ոնց, ոսկիները չես գտել Չէ Բախ ես ես ավտոտ ծխում Ներվայնությունից Բա դու Ես գիտեմ արդեն ոսկիները գտել ենք ու մամշե չքածուր ենք սենց մաշտեքի վրա Դրա համար է ջարդում ենք Բա հիմա ինչ պտի ասեմ սրա տիրոջը Դե տիրոջը կասես շատ էր փչացած ավտոտ Ուզում էի սարքեի ավելի փչացավ Մի հատ միացրու ես տելևիզորը Ապեր, մաման մտավ իրանց հայի, ես էլ թակում բերել եմ տելևիզորը Հիմա ինչ ունես նայելու շուտ նայի, որ պտի տանեմ տելևիզորը մամային պետք է Մի հատ շուտ միացրու տենանք ինչ են ասում կարկուտի ու ոսկիներիս մասին լուրերով Ինչպես հայտնում է ոստիկանությունը, այսօր 14:38-ի սահմաններում ձերբակալվել է քաղաքացի Վարդան Բադալյանը, ով քրեական աշխարհում հայտնի է Կարկուտ մականունով։ Նրա անունը կապում են բազմաթիվ հանցագործությունների հետ, իսկ հիմա նա կասկածվում էր առավել խոշոր չափերի ոսկիների առևանգման աղմկահարույց գործում, սակայն ձերբակալման պահին Բադալյանի մոտ ոսկիներ չեն հայտնաբերվել։ Այս պահին նրան առաջադրված է մեղադրանք ապօրինի զենք կրելու համար։ Խափանման միջոց է ընտրվել ժամանակավոր կալանքը, կատարվում է հետաքննություն։ Եվ վերջում օրվա կադրը Ավստրալիայից։ Զբոսաշրջիկները նկատել են թափառող պինգվինի։ Սա բացառիկ երևույթ է տեսնել պինգվինի արևադարձային ջերմ գոտում։ Այս Ջոգիր ինչ ասեց Անդո։ Հա, ոչ չեմ ջոգում ախպեր։ Պինգվինը արևադարձային գոտում վաբշե պտի չլներ։ Ինչ պինգվին, այ պինգվին։ Ասում է, որ կարկուտի բռնելու պահին մոտը ոսկիներ չեն եղել։ Հա։ Անդո, լողացա դուրս եկա, տելևիզորը ուրա, Ապեր մաման գժված։ Ապեր ես չեմ հասկանում, ինչ պտի նայի մամատ սենց թաց-թաց։ Ապեր, ոչ մի բան չի նայում, ուղղակի ոտերը դնում է տելևիզորի վրա, որ եղունգները կդրի։ Տարարատ, Անդո, արագեք տելևիզորն ու բալգարկեն վերցրանի վերը, քանի եղունգներս կակղելը շուտ կադրեք։ Եկա ման ջան։ Բա լավ, հիմա տենաս որտեղ են ոսկիները։
Բեմբիլդերյանն ա զանգում քեզ։ Պետք էր որ ես Skype-երից թեժ պահին զանգել խանգարեր։ Ասա դենչո։ Բան չէ դու ասա։ Չէ հիմա խառնեմ, մյուս շաբաթ կգաս ցույց կտամ ոնց է իսկական փարթին կազմակերպվում։ Լավ։ Զզվցրեց ես դենը։ Արամ, Արամիկ։ Այդ խորացել ես, հա, ոնց որ։ Օղն էլ սրան մարդ չսարքեց։ Մաքս, արի գնանք հաց ուտենք, հացը պատրաստ է։ Բա ինչ ենք ուտելու այսօր։ Գրեչկա։ Ոնց գրեչկա։ Հələ մի հատ ինձ նայի, մի հատ իմ հնարավորություններին նայի, այդ սիգարին նայի, իմ լևելին նայի, ինչ գրեչկա։ Դե հիմա այսօր էտա, պետքա գնանք ուտենք, որ չսառի։ Այսօր էտա, գրեչկա։ Գրեչկա։ Արի շուտ կեր, քանի գրեչկա չի սառել, Մաքս։ Հեսա կգամ։ Լավ, աստեղ են ոսկիները, տնասուն ոսկիներն են, բա ես ինչ անեմ ես ոսկիների հետ, եթե տանեմ դպրոց ու ասեմ, որ իմ մոտ են, ոստիկանները ինձ կբռնեն ու մի հատ նստաշրջան կդնեն պարանոցիս, ավելի լավ է ես ասի տունը պահեմ, ենքան մինչև տերը հայտնվի, ու կարող է բարի գտնվի, ընդամենը 2 հատ չապալախի ինձ։ Ժորadzա դոբրի։ Զլոյ։ Ինչի ժորadzա։ Սրանից հետո քո ոտը ես դպրոցել չի մտնել։ Բայց իմ ոտը քեզ ինչ արե։ Ինձ ոչ մի բան, բայց Սիլվա Անդրանիկովնային աշկից թեթև պատնոշկայա տվել, դրա համար Կարախանյանը գժված ասեց, որ դու էլ այս դպրոցից չես։ Բայց ինչի համար ախր։ Աշկից 3-վա համար։ Իտ ինչ հարսանիք էիր կազմակերպել։ Քո կազմակերպած հարսանիքը մի հատ էր մենք պետք է վրից կազմակերպեինք։ Այդ կազմակերպածը սկի մի հատ նեղ կռուկով ծնունդի չէր ձգում։ Բայց ախր ինչ վատ էր, լավ կայֆավատ կոյֆովատ եղանք։ Դու կարող է, բայց այն խեղճ պսակվող զույգը ինչով էր մեղավոր, հա։ Հոնքուր լաց էր ելնում հարսանիքից հետո, հազիվ է խեղճելան մի կերպ հանգստացրեց Սիրակին։ Մի օրվա մեջ այդքան բան ա եղել։ Դու տեսել ես սերիալներում 40 րոպեում ինչ էր ալնում։ Մի խոսքով, ես կատարող մարդ եմ, հենց որ անձնական սիմպաթիաները թողում ենք մի կողմ, չնայած չի էլ եղել։ Ու քեզ ասում եմ ուշադիր լսի։ Դավայ, դա սպիտանիա, հորքունի գանց, թռար հորքունի մոտ, թռար հորքունի մոտ, թռար, շուտ։ Սիլվա Անդրանիկովնա, դիմացեք, այսքան Մարցյանն է մնացել, պետք է ստորագրեք և մենք ավարտում ենք ուսումնական տարին։ Էշնյու մի ռայ պրիձյոտ գարուն լրիվ էտ վիճակ։ Սիլվա Անդրանիկովնա, սենց չի դառնում։ Ես կարամ մետ իմանամ, ինչի եք դուք առանց պատճառ հեռացրել ինպես քաղաքակիրթ ուսուցչու։ Չեսն ասած, ես
Չեմ էլ հիշում, почему ենք ձեզ հեռացրել։ Ոնց թե չեք հիշում, Սիլվա Անդրանիկովնա։ Երեք նա ինձ վիրավորեց։ Ես մի կողմ լավ, ես սովոր եմ անշնորհակալ վերաբերմունքի, բայց նա վիրավորեց ձեզ, Սիլվա Անդրանիկովնա, հասկանում եք ձեզ։ Նա ասաց, որ դուք կիսատ պրատ ռուսերեն հայերեն բառարան եք։ Այնպես է տպավորվել իմ մեջ էլ այդ բոլորը։ Վիրավորանքը մտքիցս դուրս չի գալիս։ Երեկվանից չեմ կարողանում մոռանալ։ Ընկեր Թովմասյան, վաղվանից մեզ մոտ սկսում են ամառային արձակուրդները, իսկ ձեզ մոտ ամառային, հետո աշնանային, հետո ձմեռային, հետո գարնանային, հետո նորից ամառային։ Հասկացված եք, բայց դուք էլ ինձ ախր հասկացեք, իմ ընկերուհին ամուսնանում էր ուրիշ մեկի հետ, ես այդ գրված վիճակում էի, ուրիշ ինչ կերպ էլ վարվել։ Թովմասյան, вы уволены из допроса։ Ռոբ ջան, սեպտեմբերի 1-ը շնորհավոր։ Տորմուզ ես ինչ ես սեն սպիտակ հակ է, կարող է լվացքի փոշու գովազդի մեջ ես նկարվում։ Ոչ, այսօր սեպտեմբերի 1-ն է։ Սեպտեմբերի 1-ը սովորողների տոնն է, իսկ դու երկրորդ դասարանից հետո սովորողների հետ ընդհանրապես կապ չունես։ Այդ կապ չունի, որ կապ չունեմ։ Իտոգում ես էլ եմ մարդ։ Ես էլ իմ գործի մեջ եմ սովորում ու պարտավոր եմ սեպտեմբերի 1-ը նշեմ։ Դե իջի դասի։ Դե հա, ձեռ ես առնում։ Մեկ ալնի հարցնի այսօր ոնց ես մտնելու դպրոց, որ ոսկիները հանես։ Ասում էիր հաստատ դալիճում է մնացել, չէ ոսկիները։ Կստացի ես խիստ կասկածում եմ, որ ոսկիները դալիճում է։ Ես քեզ էլի եմ ասում, ուրիշ տեղ չի կարա լինի, որովհետև ես կարկուտի հետևից մտա դահլիճ, այդ ժամանակ ոսկիները իրա ձեռն էր, դրանից հետո ինքը դուրս է գալիս, իրան բռնում են ու ոսկիները չկան, հաստատ դահլիճում է մնացել։ Լուս, բարլուս։ Ռոբ, բարև, ես արդեն Երևանում եմ։ Բասեցիր վաղն ես գալու։ Դե անակնկալ արեցի ու այսօր եկա, բայց ոնց որ տհաճ անակնկալ էր, հա։ Չէ, տհաճ անակնկալը էն էր, որ 3 ամիս առաջ ասեցիր գնում ես 3 ամսով Կաբարդինա-Բալկարիա օրողպորդ մոտ։ Ռոբ, էլի այդ թեման ես բացում։ Մեր ամեն խոսալուց այս թեման բացել ես, ախր բացատրեցի, չէ, որ ինձ առևանգելուց հետո պապան վախեցել էր ու ինձ ուղարկեց երկրից, դժվար է հասկանալու։ Դե չէ, բա ինչ, ես էլ որ ոստիկանության մայորներ, ես էլ լավ որ կվախենայի։ Ռոբ, հիմա չես ուզում գազ դպրոց նորից խոսես քեզ ընդունեն։ Ես երբեք չեմ գա մի հատ դպրոց, որտեղ դուռը ուժեղ փակելու համար ուսուցիչ են հեռացնում։ Ոչ մի կերպ չեմ հավատում, որ քեզ դրա համար են հեռացրել։ Բա գիտես ես հավատում եմ։ Լավ, ուրեմն գնամ դպրոց, դասերից հետո կհանդիպենք, կարոտեմ։ Ես էլ եմ կարոտել։ Բայց ինչ անսովոր է, չէ, որ այսքան ժամանակ հեռախոսով ենք խոսացել ու հեսա պիտի տենանք իրար։ Անսովոր է, բայց շատ հաճելի։ Դե անջատի հեռախոսը։ Չէ, դու դիր։ Լուսոն է եկե, անակնկալ արը մի օր շուտ է եկե։ Լուրջ ես ասում, բա ես էլ տես կանեմ, ես ավտոյի տիրոջ ասել եմ, որ այսօր կտամ իր ավտոն, բայց չեմ ասցնում, էտա անակնկալ կանեմ ու վաղը կտամ։ Էդի չեղավ անակնկալ, էդ եղավ կեղտոտ մարդու արարք։ Ապեր, ես վաբշե կեղտոտ մարդ չեմ։ Երևում է։
Այսօր սեպտեմբերի 1-ն է, ուսումնական առաջին օրը, 3 ամիս է արդեն ինչ ես տառապում եմ անքնությամբ, նյարդային համակարգս խանգարվել է ու չունեմ անխորժակ, այո, 3 ամիս առաջ ես գտա ոսկիներով լի պայուսակը, հետ նայմ տեղում թե չի, Ես գնում եմ հիմա դպրոց ու պետք է ինձ դպրոցում պահեմ շատ վստահ, որ ոչ ոք չկասկածի ոչ մի բան։ Փուչիկներս։ Երեխեք։ Այսին սերունդ է գալիս, սա որ սենց հորնացեցում սիրակին ինչ անելու։ Մի հատ երախուս շուտ տուր։ Վայ կներեք խառնել էի, ուղղակի իմնել է սրանից։ Ընկեր Թովմասյան։ Չի դառնում, չի դառնում։ Ընկեր Թովմասյան, մեր հարսանիքից հետո գիտեք ձեզ ինչքան ենք փնտրել։ Օր ու գիշեր։ Դե ես հասկանում եմ, որ լեպսը մի քիչ շատ ծուխը գցեց, հետո մտան հանցագործները, ոստիկանները սկսեցին իրար գրացնել, բայց դե ում հարսանիքին տես բաներ չի լինում, չէ՞, ես ինչ մեղավոր եմ։ Չէ, վերջ լսեք, ընկեր Թովմասյան, ձեր կազմակերպած հարսանիքի ժամանակ դահլիճ մտավ Հայաստանի ամենավտանգավոր հանցավոր խմբերից մեկի պարագլուխը, հետո եկան ոստիկանները, սկսվեց քաշքշուկ, ծեսկրտուկ, բոլոր հյուրերը բղավելով փախչեցին դահլիճից առանց տորթ ուտելու, հետո եկան լրագրողները, սկսեցին նկարահանել ու մեր հարսանիքը դարձավ հանրապետության ամենաքննարկված հարսանիքը, իսկ մենք ամենահայտնի զույգը ու ձեզ երախտապարտ ենք ընկեր Թովմասյան։ Անգամ փողոցում մեզ ճանաչում են, ասում են հեյ, ես են դժբախտ զույգը չի։ Մեզ հետ նկարվում են, հասկանում եք, նկարվում են։ Մենք միշտ շնորհակալ կլինենք, միշտ։ Դե օյակապա, որ օյակապա, եկեք ուրեմն շուխուրջը բարձրացնենք, սուս ու պուս, ձեր համար, ձեր դասերին եղեք, իրար հետ եղեք, վարդեր, վարդեր։ Ընկեր Թովմասյան, մենք պետք է մեր շնորհակալությունը ասենք, եւ այստեղ բոլորը պետք է իմանան, որ այդ լեգենդար մարդը, այո, այստեղ է, մեզ հետ։ Ուրեմն խնդրում եմ մի վայրկյան ուշադրություն, եկեք բոլորս ծափարենք ընկեր Թովմասյանին։ Ծափահարելը շատ քիչ է, եկեք բոլորս վանկարկենք, ընկեր Թովմասյան, ընկեր Թովմասյան, ընկեր Թովմասյան, ընկեր Թովմասյան։ Ինչ մեծ մարդ է, չուզես տեսնել ինչպես են իրեն գովում։ Բարև Մաքս, ինչ ապատահին, ինչ ես մի տեսակ։ Ոչ իմանալ չի պատահել, ինչ պիտի պատահած լինի Արամիկ, նորմալ ամեն ինչ, ոչ մի չի պատահել։ Դասարանս, բարևեց, կրտնացեք չպաչեց, բգս։ Ավարտվեց ամառային արձակուրդները ու սովորության համաձայն հավաքվել ենք, որ ամփոփենք, թե որտեղ է հանգստացել։ Դավս որտեղ ես հանգստացել։ Քո ինչ գործ։ Այո, եկավ սեպտեմբերի 1-ը ու սկսեցինք ընկերական հումորները, ոնց եմ սիրում մեր այս թայֆեն։ Դու կայֆաբա տեղանին վրա, հիմա հերթը իմն է։
Այ կլորվա, դու որտես հանգստացես համար։ Ես չեմ պատրաստվում պատասխանել մի մարդու, ով 6-րդ դասանից այն կողմ ոչինչ չի սովորել։ Ինչ, հետո ինչ։ Ապա ինչու չհասկացա, չխաղի տեղը բերեք։ Ես այս համար հանգստացել եմ իմ տատիկի տանը եւ վստահաբար կարող եմ ասել, որ չկա ավելի հոյակապ հանգիստ, քան տատիկի տանը հանգստանալը։ Դե ասա Մաքսը սախյանք տժում է, էլի։ Մաքս, դե չենք հարցնում դու որտեղ ես հանգստացել, որտեղ դու կոպեկ չունես, որ հանգստանաս։ Հա, բա, ես կոպեկ չունեմ, որ հանգստանամ, ինձ որտեղից կոպեկ։ Բա էդ եմ ասում։ Էդ ես ասում։ Դե Սուսանը սաղամար հացա կերել, դու են ասա ուտելու արանքում գոնե հաստրել ես հանգստանաս։ Յա, հեսա որ հասա տեղ է։ Միջև հասնես տե արդեն մուտը ընկած կլնի։ Բագաս, դու ուր ես գնացել։ Մալդիվներ բողրա բալի էլը։ Որ ես ոչ միտեղ չեմ հանգստացել։ Լավ ջոգի, դու նես կալիբրի տղա ես, որ արդեն ծովն ես բերեմ մոտդ, բգս։ Չէ, պրո, պրոստես ամարային արձակորդներին ԱԱՑ-ն մտավ պապայի ֆիրմաներ, ինչքան խախտումներ, չարաշահումներ կա, սա հայտնաբերեց։ Ու ինչ չունենք ձեռներիցս խլել են։ Լավ էլի բգս, ես քո հումորները։ Ինչ չունենք, սա խլել։ Ավտո չկա, բգս։ Պրո, ես լուրջ եմ ասում, ինչ չունենք խլել են։ Ես էլ առաջվա արուստի տղեն չեմ։ Ես հիմա պրոստը գեղամձայի տղեն եմ։ Բգ, էս չի կարա շարունակվի, ես չեմ դիմանում բգո։ Վիկա ինչ ա եղել, ձախվոտի վրա է զարդներ։ Չէ, ձախվոտով եմ եկել դպրոց, որովհետև գազելում մենակ ձախվոտիս համար տեղ կար։ Հետ ածեի համարը դուր զանգեմ, դուր զանգում եմ։ Զանգես ինչ ասես։ Զանգեմ ասեմ, որ մտնում եք բգոյինց տուն։ Չեք մտածում ոնց եմ գալու ես դասի։ Կամ նա օֆլայն եղի էլի։ Օֆլայն եմ, բա ինչ եմ։ Ու գիտես ինչի, բա օնլայն լինեմ ինչ ցույց տամ։ Թե ոնց եմ թորոմած գալիս դասի, թե ոնց եմ գնում սուպերմարկետ հովանալու համար, թե ոնց եմ գնում մոլ զուգարան մտնելու համար։ Վիկա հիմա իրականությունը էդ է։ Եթե մեծ փողի համար ես ընկերություն արեք, կարաս էլ չանես։ Բգո չես ամաչում։ Ուզում ես ասես ես քո հետ շփվում եմ քո ունեցվածքի համար։ Հələ մի հատ հիշի, որ դու ինձ ընկերության առաջարկություն էիր անում առաջին անգամ։ Ինչ կարգավիճակում էիր։ Հիշում եմ։ Առաջի անգամ Bentley-ով եկա, սալոնի մեջ 101 հատ հոլանդական վարդ էր։ Ահա։ Տեսար որ նյութականը ընդհանրապես դեր չի խաղացել։ Ամոթ քեզ բգ։ Ամոթը նրանց է, ով մեծ փողի համար է շփվել։ Չհասկաց աղբեր, այդ ինձ էլ էի նամյոկանում։ Այսինքն եթե դու էլ հարուստ չես, էլ ավտո չունես որ իրար հետ ֆրֆրանք, էլ փողեր չունես որ ապրծպր ծախսենք, օրը մի 5000 դրամ չես կարողանալու դնես ջեբս, դրա պատճառով պետք է ընկերություն չանեն։ Ես քեզանից չէի սպասում։ Դու քո ընկերությունը նեղացրիր։ Ու ամոթ ինձ, եթե ես կյանքում քո հետ ընկերություն անեմ։ Տղեկ, հելանք։ Հարև ձեզ։ Բարև ընկեր Թովմասյան։ Ընկեր Ռոբ։ Յա, լուժա։ Բա ասեցիր չես գալու, ոնց եկար։ Անակնկալ։ Դու ոնց էիր ասել, որ այսօր չես գալու ու անակնկալ արեցիր այսօր եկար։ Ես էլ օպ, անակնկալ մեկ։ Բա ես ինչ գլխարկ ես դրել։ Տաքսիստը զդաչի չուներ տեղես գլխարկը տվեց։ Լավ, վլը դու ասա, ինչ ա լինում։ Ես մտա դպրոց ու սկանդալային լուր իմացա։ Այս ամիս լինելու է դպրոցի տնօրենի ընտրություն ու բացի Սիլվա Անդրանիկովնայից իր թեկնածությունը դրել է նաև ընկեր Կարախանյանը։ Ու ովքեր են իրանց ընտրելու։ Մենք դպրոցի ուսուցիչները, բայց ասեմ ավելին, Կարախանյանը բնականաբար դասատուների մեծ մասին համոզել է, որ իրան ընտրեն։ Չէ դու կատակ ես հիմա անում։ Չէ, ես լուրջ եմ ասում, Ռոբ։
Աննած սպասի։ Անկարած բացատրես ինչ է կատարվում։ Նախ 3 ամիս առաջ կորում ես, զանգերից չես պատասխանում, հետո ես մի կերպ իմանում եմ, որ ընկեր Եսանի հետ Ռուսաստանում ես։ Այսօր գալիս ես դպրոց, մտնում ես դասարան, ինչ չես բարևում։ Հիմա միակ պատճառը, որ քո հետ խոսում եմ, այդ ուղղակի հետաքրքրությունն է, որ հասկանամ ինչի է, էլի։ Դավո, ինչ ես քեզ չէին սպասում ի հյուրի տեղ դրել, իբր ոչ մի բանի մասին տեղյակ չես։ Բայց ես ինչի մասին տեղյակ լինեմ։ Ասում ես 3 ամիսա քեզ եմ ման գալի։ Ինչ ինչի ես ման գալիս, եթե Մաշային արդեն գտել ես։ Ինչ ես խոսում։ Դավո, գիտես, ես ամեն ինչ տեսել եմ, թե ոնց էր ընկեր Անանյանի հարսանիքի օրը, դպրոցի բակում Մաշային գրկել ու գոռում, Մաշա, քո նմանը չկա ու դու վերջն ես։ Մենակ չասես, որ այդ լուրջ ես ընդունել։ Այդ ամեն ինչը քո համար էր։ Իմ համար Մաշային գրկում էր։ Չէ, Անի, ես Մաշային քո ծննդյան կապակցությամբ խնդրել եմ, որ Ամերիկայից Linkin Park-ի ալբոմը բերի, իրան ստորագրությունով։ Ու ինքը է տարել էր։ Ես էլ իրան շնորհակալություն եի հայտնում։ Բրավո։ Գիտես, լավ էլ ես 3 ամսվա ընթացքում մտածել ես այդ սցենարը։ Ու ասեմ մոտդ լավ էլ ստացվում է։ Կարես գնաս Մաքսին ասես իրանց թատրոնում խաղաս։ Խաղալը մոտդ լավ է ստացվում։ Անդու հասկանում ես ինչ ես խոսում։ Լրիվ։ Գիտես ինչ, ես հիմա կարեի Մաշային կանչեի, իրան հարցնեի, քեզ դիսկը ցույց տայի։ Բայց ես այդ չեմ անել։ Որովհետև եթե դու ինձ չես վստահում, ես էլ իմաստ չեմ գտնում մեր հարաբերությունները շարունակելու։ Գիտես, ես էլ չեմ պատրաստվում իմ հարաբերությունները քո հետ շարունակեմ։ Դերոմեն վերջ ես ամեն ինչին, վերջ։ Իմ շատ սիրելի կոլեկտիվ, շնորհավորում եմ ձեզ բոլորիդ սեպտեմբերի 1-ի կապակցությամբ։ Բավական։ Ես կցանկանայի մի քանի բան ասել դպրոցի ապագայի հետ կապված, բայց չեմ կարող, քանի որ քարոզարշավը դեռ չի սկսել, ուստի ես չեմ կարող ժամանակից շուտ ներկայացնել իմ ծրագիրը, ես դրա իրավունքը չունեմ։ Եվ այդ պատճառով ես կասեմ այն, ինչ ասելու եմ, երբ սկսի քարոզարշավը։ Առաջին, երբ ես ընտրվեմ դպրոցի տնօրեն, ես խոստանում եմ, որ ձեր բոլորի աշխատավարձերը ես կբարձրացնեմ։ Լավ, բավական։ Երկրորդ, իհարկե թող սա չդիտվի որպես նախընտրական կաշառք, բայց ես ցանկանում եմ ձեզ յուրաքանչյուրիդ Faber-Frame-ից մեկական նվեր տալ, իհարկե ոչ առանց հետին մտքի։ Չէ, առանց որևէ հետին մտքի։ Հուզվում եմ պարզապես։ Ես հիմա ձեզ կտամ այս շատ թանկանոց։ Ես ընտրա նվերներ եք բաժանում։ Դուք։ Այո, մենք։ Բայց մենք ձեզ հեռացրել ենք դպրոցից։ Ով ձեզ թույլ տվեց ներխուժել դպրոց։ Я եմ թույլ տվել։ Այսինքն, Ղարախանյան, я դեռ տնօրեն։ И у меня есть этот իրավասություն, կավո ընդունել, а кого выгнать։ Սիլվա Անդրանիկովնա, բայց դուք երևի մոռացել եք, որ ահա այս երիտասարդը ձեզ անվանեց կիսատ պրատ ռուսերեն հայերեն բառարան։ Ձեզ էլ ասել է Թարախանյան։ Իսկ ձեզ կիսատ պրատ բառարան։ Ձեզ էլ Թարախանյան։ Կիսատ պրատ բառարան։ Թարախանյան։ Բառարան։ Մի րոպե տիկնայք, խնդրում եմ հանգստացեք, մանավանդ որ երկուսդ էլ ճիշտ եք։ Ես որոշել եմ, որ ընկեր Թովմասյանը պետք է աշխատի մեր դպրոցում։ Սիլվա Անդրանիկովնա, եթե այս երիտասարդ ձեր կողմից դպրոց ընդունած, հանկարծ մեկ օր թերանա իր մանկավարժական գործունեության մեջ, ապա դուք կընդունեք ձեր սխալը և նրան անհապաղ հոժարական կհեռացնեք դպրոցից։ Այո, если вы заметите какой-нибудь террасу, я выгоню ընկերը Թովմասյանը անհապաղ։
դարավ հնդկական։ Սա ուրիշ միջավայր է, և դասերն են այստեղ արտառոց։ Ամեն ինչ գլխի վայր է, և չունի կյանքը դասամիջոց։ Եթե դու ուսուցիչ ես, քեզ սպասում են վեճեր ու գոռոց։ Միայնակ դու շատ քիչ ես, թե չունես մանկավարժական փորձ։ Ծուրը միշկերա դատակը, քանդվում է հատակը, ատորի սոսինձ է, պապուշտը բրինձ է, կնում է պահարանը, պակում է զուգարանը, սկսվում է գժանոց։ Կրվում է ջուրը, չի մակրվում մուրը, փոքվում